Ինչու եք փորձում փակել Արմատ Մեդիան։ Ձեր կողմից պարգևատրված քննիչն առգրավել է մեր տեխնիկան և կապարակնքել խմբագրության դռները։ Այս հարցն այսօր քվեարկությունից հետո կայացած ճեպազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանին ուղղեց Արմատ Մեդիայի խմբագիրը։ Պարոն Փաշինյան, անձամբ ձեր հրահանգով է Արմատ Մեդիան փակվել։ Դուք եք քննիչին հրահանգել, պարոն Փաշինյան, ինչ Փաշինյանը սկզբում խուսափում էր պատասխանել, իրեն բնորոշ ոճով շրջանցելով հարցը։ Այնուհետև ընտրեց իր համար առավել շահեկան ձևակերպումը, առաջարկելով. Ես ձեզ համար վատ նորություն ունեմ, գաղափար չունեմ Արմատ Մեդիայի գոյության մասին։ Սակայն մենք ևս վատ նորություն ունենք Փաշինյանի համար։ Նախկինում, երբ նա իր ասուլիսների ընթացքում պատասխանում էր մեր լրագրող Ամալիա Առաքելյանի հարցերին, նրա մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը հուշում էր, թե ինչ լրատվամիջոց է Արմատ Մեդիան և ով է լրագրողը։ Փաշինյանն այն ժամանակ արձագանքում էր. Գիտեմ, բա դրա համար եմ ասում, դուք եք ուժել։ Այսօր, սակայն, նա հետ է կանգնում իր իսկ խոսքերից և խուսափում է պատասխանատվություն կրել այն փաստի համար, որ իր իշխանության օրոք փորձ է արվել փակել լրատվամիջոց։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։